Բարի օր, դուք դիտում եք Մոմբան Հայրեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Վրաստանի Գուրիայի շրջանում շարունակվում են աղետի հետևանքների վերացման աշխատանքները։ Գործընթացում ներգրաված է ինչպես կենդանի ուժ, այնպես էլ ծանր տեխնիկա։ Այս պահի դրությամբ հեղեղված բնակավայրերին ամբողջությամբ մատակարարվում է խմելաջուր, իսկ ինչ վերաբերում է էլեկտրաէներգիային և գազին, դեռևս կան որոշ գյուղեր, որոնք չունեն էլեկտրականություն և գազ, սակայն ինտենսիվ աշխատանքներ են կատարվում վերականգնման համար։ Աղետի գոտում են գտնվում երկրաբանները, որոնք ուսումնասիրում են ամենաբարդ հատվածները, հենց մասնագետի խորհրդներով էլ փրկարարները ռիսկային գոտուց բնակիչներին տեղափոխում են անվտանգ տարածք։ Վրաստանի կաթողիկոս պատրիարքը ցավակցական նամակ է հրապարակել Գորիայում տեղի ունեցածի վերաբերյալ։ Աշխարհի այլ երկրների հետ մեկտեղ բնական աղետները դիպել են Վրաստանին, առատեղումները մեծ վնաս են հասցրել կախեթին, սակայն այն, ինչ այս օրերին տեղի է ունեցել Գորիայում, փաստացիորեն դարձել է շովի ողբերգության շարունակությունը։ Խորովիշտ են ապրում դերահասներ Թորնիկե Չխարտիշվիլու և Իուրի Գուջաբիձեի, ինչպես նաև Տիկին Թինաթին Ռուխաձեի մահվան արդիվ։ Թող Աստված օրհնի և պահապանինի Գորիայի նրա բնակիչներին և ողջ Վրաստանին, ասված է պատրիարքի ցավակցական նամակում։ Այսօր խորհրդարանի ընթացակարգային հանձնաժողովը կքննարկի նախագահի իմպիչմենթի գործընթացը սկսելու համար իշխող թիմի կողմից հավաքված ստորագրությունների իսկության հարցը, որից հետո հենց այսօր իշխող թիմի հայցը կներկայացվի սահմանադրական դատարան։ Դատարանը պետք է մեկ ամսվա ընթացքում պարզի, թե Սալոմե Զուրաբիշվիլին խախտել է երկրի գլխավորորեն, թե ոչ։ Ընդդիմության մի մասը չի աջակցում Սալոմե Զուրաբիշվիլու իմպիչմենթին, իսկ վերացական երազանքից նշում են, որ սահմանադրության 52-րդ հոդվածի համաձայն գործող նախագահը պարտավոր է արտաքին քաղաքականությունը վարել կառավարության հետ համաձայնեցված։ Վրաստանի կառավարության վարչակազմից հայտնում են, որ վարչապետի նկատմամբ կեղծ ու ամոթալի քարոզարշավ է ընթանում։ Վարչակազմի ղեկավար Ռևաս Ջավելիձեի պարզաբարմամբ Իրակլի Ղարիբաշվին ու մասնավոր այցի ընթացքում երբեք չի օգտվել պետական ծախսերից։ Հատուկ տարածված հայտարարության մեջ գրված է, որ թրիչքը, որով վարչապետը մեկներ է Մյունխեն, եղել է կառավարության ղեկավարի կոմերցիոն և մասնավոր այցը և պետական բյուջեից ոչ մի գումար չի ծախսվել։ Ազգային շարժման ներսում կրկին հակասություն է տիրում։ Այս անգամ լուծարվել է Ախալցիխեի Սակրեբուլոյի ազգային շարժում կուսակցության խմբակցությունը։ Ինչպես պարզաբանում են կուսակցության նախկին անդամները, Ախալցիխեի Սակրեբուլում 7 ամիս շարունակ կուսակցությունից ոչ ոք իրենց ուշադրություն չի դարձրել և նրանք իրենց մեկ կուսացված զգացել։ Ըստ նրանց իրենք լքում են կուսակցությունը, սակայն իրենց գործունեությունը կշարունակեն Սակրեբուլոյում որպես անկախ պատգամավորներ։ Ի պատասխան ազգային շարժումից հայտարարել են, որ ղեկավարությունն առաջարկում է իրենց ներգրավել կուսակցական կյանքին, ինչից հրաժարվել են։ Նրանք տագնապարիչ են համարում կուսակցությունում կադրային փոփոխությունները և հայտարարում են, որ իրենց քաղաքական թիմին միանում են նոր անդամներ և կուսակցությունն օրերցօր հզարանում է։ Իսկ իշխող թիմից հերթական անգամ նշում են, որ ազգային շարժումը քաղաքական ապագա չունի։ Անցած գիշեր Ուկրաինայի 4 շրջաներում՝ Դնեպրոպետրովսկում, Զապորոժեում, Խերսոնում և Նիկոլաևում օդային տագնապեր հայտարարվել։ Այս մասին հայտնում է Օդուժը։ Պատերազմի ուսումնասիրման ինստիտուտի տվյալներով ուկրաինական զորքերը շարունակել են առաջխաղացումը Զապորոժեի շրջանում և Բախմուտի մոտ։ Հրապարակված աշխարհագրական կադրերում երևում է, թե ինչպես են ուկրաինական զորքերն առաջ շարժվում Նովոպրոկոպկիվայից դեպի արևելք։ Բացի այդ, Ուկրաինայի գլխավոր շտաբի խոսնակը հայտնել է, որ ուկրաինական ուժերը հաջողությունների են հասել Դոնեցկի մարզում։ Եվ թողարկման վերջում Թուրքիայի նախագահ Ռաջեփ Թայյիփ Էրդողանը հայտարարել է, որ երկու շաբթի օրը հավանաբար հեռախոսազրույց կունենա Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ քննարկելու տարածաշրջանում ընթացող իրադարձությունները։ Նիկոլ Փաշինյանի հետ իմ զրույցում կասեմ, որ մենք չենք ճանաչում այս անօրինական ընտրություններն Լեռնային Ղարաբաղում։ Արևմտյան ոչ մի երկիր դա չի ճանաչում, ասել է Էրդողանը մեծ քսանյակից հետո տեղի ունեցած մամուլի ասուրիսի ժամանակ։ Բացի այդ, ըստ Էրդողանի, ինքը հեռախոսով խոսել է նաև իր ադրբեջանցի գործընկերոջ հետ և քննարկել Լեռնային Ղարաբաղում վերջին զարգացումները։ Մինչ այդ Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունից հայտարարել էին, որ Թուրքիան դատապարտում է Լեռնային Ղարաբաղում անցկացված այսպես կոչված ընտրությունները։ Այժմ համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք ժամը 15:00-ին։ Առայժմ շնորհակալություն ուշադրության համար։